Notre message est simple et clair. Nous appelons d'abord au respect du droit international. Մեր ուղերձը հստակ է եւ պարզ։ Մենք նախ եւ առաջ կոչ ենք անում հարգել միջազգային իրավունքը։ Les habitants, les Arméniens de l'Artsakh subissent un blocus contre leur gré et contre le droit international, contre le traité de cessez-le-feu qu'il y a eu aussi après la guerre de 2020. Արցախի բնակչությունը, արցախահայերը շրջապատման մեջ են գտնվում անկախ իրենց կամքից եւ այս շրջապատումը իրականացվում է խախտելով միջազգային իրավունքը, խախտելով նաեւ 2020 թվականի հրադադարի հայտարարությունը։ Et parce qu'il faut parler clairement avec les mots justes, les mots sont très simples. Ce qui est en train de se passer dans le Haut-Karabakh est quelque chose qui ressemble à un génocide. Եվ քանի որ պետք է խոսել շատ հստակ եւ համապատասխան բառեր օգտագործելով, բառերը շատ պարզ են, այնինչ տեղի է ունենում այսօր Արցախում նման է ցեղասպանության։ Le procureur auprès de la Cour pénale internationale qualifie cette action de l'Azerbaïdjan contre le Haut-Karabakh de génocide. 4 des éléments qui qualifient une action de génocide sont reconnus par les autorités internationales et par la Cour internationale. Միջազգային քրեական դատարանի նախկին դատախազը որակում է այն ինչ տեղի է ունենում այսօր որպես ցեղասպանություն եւ ցեղասպանություն որակող սկզբունքներից երևույթներից 4-ը, կետերից 4-ը ճանաչված են միջազգային հանրության կողմից եւ փորձագետների կողմից։ Le conseiller auprès du secrétaire général des Nations Unies chargé de la prévention des génocides utilise le même mot pour qualifier la situation du Haut-Karabakh. Մակի գլխավոր քարտուղարի խորհրդականը, որը պատասխանատու է ցեղասպանության կանխարգելման համար, եւս նույն բառն է օգտագործում այսօրվա տեղի ունեցողը որակելու համար։ Épuration ethnique par un régime autoritaire contre un peuple qui revendique l'exercice de ses droits et l'exercice des droits démocratiques auxquels tout peuple a évidemment accès. Ավտորիտար ռեժիմի կողմից մի ժողովրդի հանդեպ, որը պարզապես պահանջում է, որ իր իրավունքներն է պահանջում եւ այն իրավունքները, որ ունի ցանկացած մարդ, ցանկացած ժողովուրդ։ C'est cette situation que nous sommes venus dénoncer. Այս իրավիճակն է, որ մենք եկել ենք այստեղ վկայելու եւ դատապարտելու։ Et nous demandons aussi au président de la République française d'utiliser la position qui est celle de la France au sein du Conseil de sécurité de l'ONU pour faire valoir une résolution sur le respect des droits du peuple du Haut-Karabakh. Եվ մենք նաև դիմում ենք Ֆրանսիայի նախագահին, որ նա օգտագործի այն դիրքը, որ ունի, որ գրավում է Ֆրանսիան ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում, բանաձև ընդունելու համար Արցախի ժողովրդի իրավունքները հարգելու նպատակով։